վերջո, եթե կա իշխանության երեք ճյուղ, գործադիր, օրենսդիր եւ դատական, ապա մենք առայժմ ընդհանրապես ժողովրդի իշխանությունն է գործադիրը, իսկ եւ օրենսդիրը եւ դատականը բնականաբար նախին իշխանություններին է, ոչ թե ժողովրդին է, եւ այստեղ մենք փորձում ենք նաեւ իհարկե որ ասեմ որևէ հակասության մեջ չմտնելով գործադիր իշխանության հետ, փորձելով ասենք ճնշելով, հորդորելով ասենք ստիպել, որպեսզի ասենք դատական իշխանությունը նաև անսա ժողովրդի կարծիքի եւ առաջնորդվի ոչ միայն օրենքով, այլ նաև կլիմատության ժամկետով, որովհետեւ իբրեւ նույն ձեւով ասենք անձնագիրը կարող են տալ 3 օրում, բայց եթե որ ասեմ դու պիտի այսօր թռչես, անձնագիրը տալիս են 1 օրում։ Պարտադիր չի գրպանում գումար մտցնես կամ չգիտեմ ինչ որ մուծում անես, նկատի ունեմ համարենք, որ ժողովուրդը կանգնած է եւ պահանջում է, որպեսզի որքան հնարավոր ժամկետում անդրադառնան այդ հայցի։ Այնպես որ դա որևէ ձևով նույնիսկ ես կասեի օգնություն է այսօրվա իշխանության, գործադիր իշխանությանը, ժողովրդի իշխանությանը, որովհետև մենք հասկանում ենք, որ ամեն մի օր ավել մնալով քաղաքանտարկերը մնալով բանտերում, դա հենց առաջին հերթին ազդելու է նոր իշխանության վարկանիշի վրա։ Իսկ դուք այստեղ լինելով սատարում եք ակցիայի մասնակից։ Իհարկե, ես նախորդ անգամ եմ սատարել եւ միչեվ այս ակցիաները նաեւ այն ժամանակ, երբ ինքը դատերն էր գնում իրաձերբակալության ժամանակ, ասես ինձ մենք միշտ մեր դիրքորոշում են եղել, որ Սամվել Բաբայանը քաղ բանտարկյալը հենց սկզբից, որքան էլ ինքը ուզում էր ասենք չտաներ այդ դաշտ, որպեսզի ասենք շահարկում չլինի, բայց մենք տեսանք, որ դա իրականում հենց մենք քաղաքական, այսպես ասած, հաշվի հարդարել Սամվել Բաբայանի վրա, որտեղ բոլորը հասկանում են, որ Սամվել Բաբայանի հենց միայն Արցախ գնալով այդ նման ընդունելության արժանանալով ըստեղության դա նաև ճնշում էր իշխանությունների վրա, դա նաև նկատի ունեմ այս Թավշյա հեղափոխության կարելի ասել ակունքներն էին, որ ասենք փաստորեն ցույց էր տալիս, որ ժողովուրդը կանգնած է, կանգնած է այդ մարդու հետևից, մենք տեսանք, բայց հետո ինչ կատարվեց, ասենք այս իշխանությունների, այսպես ասած, հորդորով։ Այնպես որ ես համոզված եմ բոլոր այն մարդիկ, որոնք այստեղ են, նրանք հակառակը փորձում են նկատի ունեմ անել այնպես, որ ոչ թե Թավշյա հեղափոխությունը միայն նպատակային չէ, որը ընդհանրենք ասենք ինչ-որ գործադիրի ենել մի մասը, որովհետև իրականում ներքևները լրիվ բոլոր օղակներում նախկին իշխանությունների մարդիկ են։ Այնպես որ տենց խնդիր չկա, որ ասենք մտածենք, որ սա որևէ եւ այստեղ փողոց փակելու խնդիր չկա, եւ այնպես չի, որ ամեն ինչ փողոց փակելու հետևանքով է եղել։ Այդ դեպքում ասեմ, այս մարդիկ պայքարել են այս հեղափոխության համար, այդ մարդիկ վախի մտնելով են հաղթարել, այնպես որ բոլորս պիտի բանանենք, որ եթե դեռևս կա մեկ բաղդանկյալ Հայաստանում, նշանակում է էական փոփոխություն չի եղել, որտեղ մնացած բաները նկատի ունեմ իրականում, ինչպես ասում են, կհասնեն ժողովրդին, եթե Հայաստանում լինի նման իրավիճակ, որ քաղաքական Հայաստանի համար որևէ մեկը չհայտնվի բանտում։ Ցինան շատ են խոսում, որ Նիկոլ Փաշինյանը կամ այս դեպքում վարչապետը կարող է մեկ զանգով հարց կարգավորել, բայց նաև վարչապետը նշեց, որ սա բացառապես դատական համակարգի որոշումն է։ Այսինքն դուք ունի՞ց եք այդ անաչառ որոշումը ակնկալում դատանից, թե ամեն դեպքում գործադիրի կողմից ինչ-որ քայլ։ Այսօր իմ ելույթում մենք հետո կասեմ, բայց ձեզ ու մրաս ավելի շուտ ասեմ, ինքեր ունեի, որ ասում էր, որ ամուսնանում է, նկատում եմ, որ կինս լսող է, մորն է լսում, մտածում եմ, դե լավ, ասում եմ, հետո որ ամուսնացանք, հետո պարզվեց էլի կնոջն է լսում, էլի մորն է լսում, էլի։ Հիմա ուզում ասեմ, այս դատախազները, եթե դատական համակարգը լսում էր Սերժ Սարգսյանին, պարզվում է հիմա էլ է լսում։ Եվ ես չեմ ուզում, որ Նիկոլ Փաշինյանին լսի։ Մեզ պետք էլ չի, որտեղ Նիկոլ Փաշինյանին լսես, նշանակում է, ոչ մի բան չի փոխվել։ Բայց մյուս կողմից նաև ես համոզված եմ, որ Նիկոլ Փաշինյանը ինքը նաև պիտի նկատի ունեմ շահագրված լինի, որպեսզի, ասիկան, այդ բոլորը հարցերը լուծվեն, կրկնում եմ, չազդելով անի վրա, բայց նաև ապահովելով համապատասխան մտնոլորտ, որովհետև ի վերջո այս քաղաքանտարկյալների հարցը դա ցուցիչ է Հայաստանի ժողովրդավարա թե չէ։ Որտե մնացած դեպքերում, տեսեք, այսօր ասենք հիմա, եթե նայում ենք հերոստանգերություններում, ենթադրենք Արամ Հարությունյանը եղել է հերոստանգը սև ցուցակում, միջև հիմա շարունակում է մնալ սև ցուցակում։ Այնպես որ այնպես չի, որ ամեն ինչ փոխվել է։ Մենք ըստ էության հիմա պիտի
մարդասիրական միջանցք ենք ուզում բացել նաև դատական համակարգի համար, որպես իրեն գան դեպի ժողովուրդը։ Հասկանում եք, որովհետև եթե Սերժ Սարգսյանի համար բացվեց այդ միջանցքը, չնայած ինքը կարող անկնի միջանցի ասում քամիների մեջ, բայց մյուս կողմից ստեղ մենք պիտի հասկանանք, որ դատավորները, դատախազները պիտի հասկանան, որ ի վերջո իրենք չեն կարող շարունակել այդպես, եւ այն որ ասում խելամատության ժամկետ կա, այդ ժամկետում պիտի իրենք փորձեն անդրադառնալ, ու որտեւ ի վերջո ինչպես ասում են մենք, խնդիրը մենակ փշալարը չի, որ ասենք այսօր չկա, չէ՞, ասենք փշալարից բացի այդ շատ կարևոր է վստահության մթնոլորտը, որ ասենք թե ոստիկանության, լավ, ենթադրենք համարում ենք ոստիկանության այդ հարցը փակված է, բայց դատական համակարգը, եթե մենք նայում ենք, շատ քիչ բան ապող, նույն դատավորներն են մնացել, հրահանգի սպասող, եւ ամենակարևորը իրենք պիտի կարողանան, որ ասեմ այդ միջանցքով անցնելու, մարդասիրական, իրավական մարդասիրական միջանցքով անցնելու եւ նաեւ սրբագրելու իրենց սխալները։ Մնացած բոլոր ճանապարհները, որտեղ մենք հիմա սպասենք, ինչի սպասենք, սպասենք, որ ժամանակը անցնի, չէ՞, ժամանակը ի վնաս Հայաստան, այդ մարդիկ, ովքեր որ նստած են հիմա քաղաքանտարտելներ, ենք այդ հեղափոխության այսպես քարերն են դրել։ Ասենք Վալոդիա, օրինակ ասենք Ավետիսյանն այդ քարից մեկը դրել, որ հիմա իհարկե ազատության, հիմա ազատության մեջ է, բայց միջև այդ ազատության մեջ չէր։ Այսինքն սասնածրերն են դրել, մենք բոլորս ենք դրել։ Հասկանում եք, երբ որ ազատության հրապարակում հարթակն էինք պահում, այնպես չի, որ ասենք այդ հեղափոխությունը մենակ կատարվելա փողոց փակելով կամ ասեմ ես։ Ասենք բոլորը այս ամբողջ ժողովուրդը այն մարդիկ, թե չէ կներեք, եթե այն բանի սերիալի դերասանները չեն արել այդ հեղափոխությունը կամ այն մարդիկ, որ այսօր ասենք իրենց ստատուսը բաներում Facebook-ը ասենք Նիկոլ Փաշինյանի նկարով, այդ մարդիկ չեն արել, արել են այս մարդիկ, որոնք կռիվ են տվել ու միջև հիմա տալու են ու միշտ տալու են, տալու են անարդարության համար, տալու են ազատության համար, այդ մարդիկ են։ Եվ պարոն Հարցնյան, վերջին հարցս կոնկրետ սասնածրերի հետ կապված, ձեր դիրքորոշումը ինչպիսին է, ինձ պիտի արձակեն, թե պիտի ազատ արձակեն, բայց դատավարությունը շարունակվի։ Ուրեմն ես գտնում եմ, որ պիտի ասենք, այստեղ շատ կարևոր անհատական մոտեցում լինի, եւ նաեւ ասենք շատ կարևոր է, որ կտունեմ խափանում յուսը փոխվի, հիմնականում պիտի բոլորի մոտ, հիմնական մասի մոտ խափանում յուսը փոխվի, եւ դա կոնկրետ պիտի նաեւի ամեն դեպքի համար, բայց մենք հասկանում ենք, որ դա ցածնած ծրերի, այսինքն հիմնական մասը նաեւ, ասենք դա իրադարձությունը որ եղան, ասենք դա հետևանք էր այն, որ ասենք ամեն դեպքում հնար չկար ընտրություններով, եւ հետո էլ պարզվեց, որ ընտրություններով հնար չկա, ամեն դեպքում ճնշով էր, բայց միշտ չի, որ հնարավոր էր, որ ասենքն այս նման կարգի համաժողովրդական ճնշումն է, երբ որ կար վախի մտնոլորտ։ Ես հիշում եմ, մենք ասենք, ես որ ամսի 9-ի նստելի հացադուլի 40 ոստիկան 24 ժամ մեզ հսկում էին, ասենք վրանի ճոթը հանեցինք 40-ը լցվեցին, այդ օրերին վախի մտնոլորտ կա, հետո արդեն վրանել դրեցին, վարարանել դրեցին, բայց այդ օրը ամեն ինչ անում են, մոտ որ մեզ հարթակից հանեին, այսինքն նկատի ունեմ, այստեղ շատ կարևոր է, որպեսզի այդ մտնոլորտը փոխվի, եւ այն մարդիկ, որոնք նույն ասենք սասնած ծրերից, որոնց ասենք հիմնական նպատակը եղել է ասենքն բանանել, ասենք իրավիճակը փոխել եւ նայել, մենք բարձրացնել այն հարցերը, մենք այսօր 1000 ներերեցություն ասենք նույն տարբեր մարդկանց ասենք արարքները գնահատական ենք տալի, բայց մենք գիտենք, որ սասնած ծրերը փորձեր արվեցին, սասնած ծրերը նաեւ այն մարդիկ էին, ոչ միայն սասնած ծրերը, ասենք Սամվել Բաբայան եւ մյուսները, որոնք ասենք ժամանության հետ կապված էին, ասենք տարբերակին, ասենք հանրաքվեի ժամանակ ընդվզում էին, ասենք սասնած ծրերը եղել են քաղաքական, եւ նրանց նպատակը ինչ որ մարդ սպանելը չի եղել, եթե ընթացքում ստացվելա, դա իրենք են ցավում, համոզված եմ, եւ դա ողբերգություն է, բայց նկատի ունեմ, իրենց նպատակը չի եղել մարդ սպանել, ընթացքում 1000 ներերեցություն, այստեղ մեկը կարող է հանրահավաքի գալուց ճանապարհին մի հոգու մեքենայի տակ գցի, հասկանում եք, բնական է, շատ ցավալի է, ես ցավակ, մենք որ ասում եմ, մտնում ենք այդ զոհվածների, հարազատների, ասենք աշկի մեջ, բայց մյուս կողմից մենք հասկանում ենք, որ իրենց նպատակը դա չի եղել, ասենք ստացվել է, նու բնական է, հիմա այստեղ ընդհանրենք վաղը կարող է այստեղ ասենք ինչ որ պրոցես գնա, ասենք մի ոստիկանի կամ ինչ որ մի հատ քաղաքացու, բայց նպատակը, ես ասեմ, որքանով է հիմնավորված, զուտ իրավական առումով վճռաբեկ դատանը նախ առաջնահերթ բողոքի վարույթ ընդունելու հարցը պետք է քննարկի եռամսեր ժամկետում, դա օրինական առումով օրենքի տեսանկյունից։
իմ համոզվածությամբ բողոքի ակցիայի կազմակերպիչները այս ակցիան կազմակերպել են հիմնականում այն նպատակով, որ երկու այցանի դատարան, առաջին այցանի դատարանը եւ վերաքննիչ դատարանը, ըստ իմ համոզվածության եւ նրանց համոզվածության ակցիա կազմակերպողների կասել են ոչ հիմնավոր անօրինական դատավճիռի որոշում, այս ակցիան հետապնդում է այն նպատակը, որպեսզի վճռաբեկ դատարանը, որը երրորդ այցանի դատարանը եւ վերջնական է նրա որոշումը, այն սխալները թույլ չտա, որոնք թույլ տվեցին ստորոտես դատարանները։ Իմ կարծիքով ակցիայի կազմակերպիչները այս նպատակին հետապնդում են։ Իրենք նաեւ պնդում են, որ այս միջոցով հորդորեն, որպեսի դատանը օրինական նաուր որոշում կստա։ Բայց չէ, որ օրինակ վարչապետը 3 շաբաթ օրը նշեց, որ չի կարելի հանդուրժել որևիցե ճնշում դատական համակարգի վրա։ Սա ճնշում չի, ես այդ չեմ համարում ճնշում, ով կարող է դատաներին ճնշել։ Ես ասացի, սա ուղղակի հորդոր է այս միջոցով։ Վճռաբեկ դատարանի նախագահն ասաց, որ այն ամենայնիվ օրենքի սահմաններում են գործելու, այսինքն երամսյա ժամկետը պետք է այսպես թե այնպես պահպանվի։ Ես միայն ուրախ կլինեմ, որ եւ ժամկետի առումով, եւ որոշում կայացնելու առումով դատանը գործի օրենքի սահմաններում։ Մեր նպատակը հենց դա է։ Բարի չի ընդունվել, չէ՞, բարի ընդունման մասին որոշում դեռևս չկա։ Ես պետք է ստանամ ավելի ճիշտ, ոմերը պետք է ստանային բարի ընդունելու կամ որևէ որոշում։ Առայժմ չեմ ստացել։ Նոր Խաշյանը, նոր Անտիվանյանը հայտարարեց, որ ազգային ժողովի երկու պատգամավորի ստորագրություն ունեցել կանոնավորելու ասում։ Տեղյակ եմ։ Տեղյակ։ Այո։ Տեղյակ եմ, վճռաբեկ դատանը դա ձեր մտավախությունը, որ նա երամսյա ժամկետի հետ կապված ես իմ անձնական կարծիքը հայտնեմ ձեզ, ուրեմն իմ մտածմունքը երամսյա ժամկետը չի, իմ մտածմունքը դատարանի կողմից վերջնական որոշման կայացումն է։ Խնդիրը այստեղ ժամկետը չի։ Բայց նրանք պնդում են, որ մեկ օր առաջ էլ եթե ազատ արձակվի, դա ավելի լավ է, այսինքն բնականաբար կալանքի տակ կալանավոր մարդակ գտնվող անձը ինչքան շուտ ազատվի, այնքան ավելի լավ։ Պարոն Խաչյան, վարչապետը հայտարարել էր, որ կոնտակտերները պետք է ազատ արձակվեն, սակայն դատարանում բոլոր հարցին հա այդպես էլ պարոն Բաբյանը պատասխանեց, ինքը քաղ բանտարկյալ է, թե ոչ, այստեղ դուսում հավաքածած տեսնեմ, պնդում է, որ քաղ բանտարկյալ է։ Ի վերջո պարոն Բաբյանի կարծիքը այս մասով հստակեցված է, ինքը քաղ բանտարկյալ է։ Պատասխանում ձեր հարցին, պարոն Բաբյանը դատական նիստերի ժամանակ թեկուզ կարճ, բայց առավել քան պարզ արտահայտեց իր դիրքորոշումը այդ կապակցությամբ։ Իհարկե, քան Բանտարկյանը։ Եթե ուշադրություն դարձրել եք, նա կրկնում եմ, շատ կարճ, 1-2 խոսքով։ Այո, չի ծավալվել, ավելին չի արտահայտել, բայց ինձ թվում է այդքանը բավարար։ Դուք ևս համարում եք Բանտարկյան որպես իրավաբան։ Եթե պարոն Բաբայանը համարում է, որպես իր պաշտպանն է։ Որպես իր հաստատ ընդունեք։ Այն որոնք են այդ չափանիշները, որով համարում են, որ հավանական։ Դե այդ մասին բոլորդ էլ գիտեք, այս գործը առաջացավ այն ժամանակ, երբ ընտրություններից մի քանի օր առաջ։ Բացի դա, այլ արգումներ չկան։ Այլ արգումներ ավելին չեմ կարող ասել։ Հիմա մենք խնդիր ունենք։ Պետք է ժամ առաջ ազատ արձակենք մեր հերոսին, այ ազգի հերոսի։ Ես միշտ ասում եմ, եթե 5 հերոս ունենք մենք նոր ժամանակների, մեկը Սամվել Բաբայանն է։ Այո։ Մի մարդ, որը այրուցի նման կանգնեց, այրուցի նման կրվեց ճշտամու դեմ, ոչ մի վայրկյան չնահանջելով։ Այսօր մենք կանգնել ենք, ինչ ենք պահանջում իշխանություններից։ Մեկ բան, լինել աթերացի, ինչ ենք պահանջում դատական համակարգ կոչվածից, լինել աթերացի, չէ որ նրանք անարդարացի կարդացել են դատավճիռ պատվերով, չէ որ գիտենք, որ հիմնական ցուցմունք տվողը դատանի դանիճում հրաժարվել է իր նախաքննական ցուցմունքից,
Մենք գիտենք չէ ինչպես է այդ ամեջը կատարվել։ Այդ ես դիում եմ են 135 գոկում, ովքեր մարդի երեկին հայտնվեցին ճաղերի հետևում, իմ ընկերներին։ 135 մարդու ձերբակալեցին, հետո կալանեցին միայն մեկ բանի համար, որ մենք մարդասպաններ ենք։ Այդպես էր։ Ոչ, ոչ։ Որտեղ են այն ստորագույն կենթանիները, որոնք որոշեցին, որ մարտի 1-ի սպանություններից հետո, երբ իշխանությունները սպանություն գործեցին, մեզ ձերբակալեցին կեղծ հոտվածներով, հնարավորի հոտվածներով։ Այսօր իշխան գիտեմ, իշխանության մեջ էլ մի քանի օկի կան դրանց։ Տեսա, գիտեմ։ Եվ ի՞նչ։ Ի՞նչ կատարվեց։ Հերթով բոլորս դուրս եկան։ Անհասկանալի պայմաններով, որտեղ են ճիվաղագույն կենթանները, որոնք դա իրագործեցին, միջև այսօր իշխանության են։ Դրա համար է Սամվելը նստած։ Հասկանում եմ։ Մի մարդ կա, Նիկոլնա, թող ինքը որոշի, գնաս սահմանադրական իրավունքով, որ իրավունքով, այն, որ Սերժը իրա վրա կարեց, որ հավետ մնա ստեղ իշխանություն, այդ սահմանադրությամբ, ինչով, մենք պետք է մեզ հարց տանք, ստեղծեն հանձնաժողով, եւս 2-3 ամիս, ով որ նստած եղել է, շատ լավ գիտի, որ նույնիսկ մեկ ժամն է կարևոր այդ մարդու համար։ Ինչ հանձնաժողով եւ քանի ամիս։ Երբ գիտենք, որ կեղծիքով, ստով, ուղղակի մարդը հայտնվել է ճաղերի հետևում, այդ մարդը պատահական մարդ չէ, Սամվել Բավեյանն է, մեր հերոսը, մեր ազգի հերոսը։ Ես կարող եմ բազում օրինակներ բերել։ Մենք նստածներս գիտենք, որ ցավող սրտի կալանավայրում այսօր դեռևս շատ անմեղ մարդիկ կան։ Սամվելից հետո պետք է ասել մնացած բոլորին, ինչպես ուզում եք հաշվեք, դա կլինի համընդհանուր ազգի որոշմամբ մի բան, որ պետք է Հայաստանում արվի։ Այդ կալանավայրեր լցված են անմեղ մարդկանցով։ Մեկ առ մեկ դրանք բոլորը պետք է տուն գնան։ Անհարմար է 2 ձվի համար այսօր 3 տարի նստած մնալ։ Այն դեպքում, երբ մեր և ձեր ընտանիքը, մեր հայ ժողովուրդը գիտի, թե ինչ բան է անարդարությունը, մենք պետք է բռուսկվենք և ասենք, ոչ այս ամենի, այս մարդիկ, որ դեռ գտնվում են շենքերում, չեն հասկանում, այսպես թե այնպես վաղը մյուս օր իրենք գնալու են, հրաժեշտ են տալու իրենց ծաթորներին, և ժամ առաջ պետք է մարդ գտնվեն և լուծեն այս խնդիրը։ Սա մի խնդիր է, որը բոլորիս է վերաբերվում։ Մենք այսօր դեռ պատերազմական վիճակի մեջ ենք մեր հարևանի հետ։ Իսկ Սամվել Բաբանի նման գեներալը պետք է լինի ձերբակալված, կալանված հետո։ Ինչու համար։ Որ մեղքի համար, որ մեղ խողովակ են բերել, կպցրել իրեն։ Մի բան, որ զենք չի։ Եվ այս ընթացքում, եթե իրենք ունեն ասելիք մեր նախորդ պահանջի, նախորդ հավաքի ժամանակ ներկայացված պահանջի հետ կապված, առաջարկում եմ իջնել և պանզաբանումներ տալ։ Սա առաջինը։ Երկրորդը, վճռապետ դատարանի հետ կապված կա իրավական գործընթաց, նոր նշանակումներ և այլն։ Ես ուզում եմ ասել, որ վճռապետ դատարանի նախագահ Արման Մկրտումյանը այն անձանցից մեկն է, այն եզակի երևի ամբողջ եվրոպական տարածքում անձանցից մեկը, ում հետ կապված Եվրոդատարանը անվանական որոշում է կայացրել, որ նա իրավունք չունի զբաղվել դատական գործունեությամբ և իրավունքների խախտման պես զբաղվել։ Այդ մարդը հիմա որոշումների կայացման մեջ է, թե արդյոք ընդունի գործը Վարդ Սամվել Բաբյանի, թե
թե չընդունի։ Եվ երկրորդ կետը կապված նույն Արման Մկրտումյանի հետ այն է, որ ինքը որ հետ ունեցել է դատական վճիռ եւ կայացվել է այսպես կոչված հաշտության համաձայնություն եւ նա սահմանադրությամբ խախտվում, այսինքն որպես գործունակ զավակ իրեն պահել է սահմանադրախախտ։ Ահա այսպիսի մարդը ղեկավարում է վճռաբեկ դատարանը եւ հիմա այսպիսի մարդուց է կախված, թե արդյոք գործերը կքնվեն իրավական դաշտում թե ոչ։ Ես կարծում եմ, որ բացի դատախազությունից կոնկրետ վճռաբեկ դատարանի նախագահը նույնպես պետք է համապատասխան վերաբերմունքի արժանանա մեր հանրության կողմից։ Ինչ վերաբերում Այո, ամոթ, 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 ինչ վերաբերում է Բաբայանի գործին, ես հիշեցնեմ, որ մոտ 1 ամիս արդեն գործը հանձնված է, հայցը ներկայացված է, սակայն դեռևս արձագանք չկա վճռաբեկ դատարանի կողմից ընդունել վարույթ, թե ընդհանրապես չընդունել եւ ինչպեսի վճռ կայացնել։ Մենք միջանկյալ քայլ ենք կատարել, դա հետեւյալն է. Նախքան դատական գործընթաց եւ նախքան հայցադիմումի ընդունումը, վճռաբեկ դատարանը հնարավորություն ունի անկախ այդ process-ից կայացնել համապատասխան վճիռ եւ ազատ արձակել, այսինքն փոխել Սամվել Բաբայանի խափանման միջոցը կալանքից ազատություն։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ մեր երկու պատգամավորները Երկդաշինքից, Սասուն Միքայելյանը եւ Հովիկ Աղազարյանը տվել են իրենց ստորագրությունները որպես երաշխավորագիր, որպեսզի մենք ներկայացնենք միջոցություն Սամվել Բաբայանի կալանքը փոխելու վերաբերյալ։ Մենք անգամ շնորհակալություն ենք հայտնում մեր պատգամավորներին, բայց սա ոչ թե շնորհակալական քայլն է, այլ բոլորիս քաղաքական եւ քաղաքացիական քայլը։ Այնպես որ հենց հիմա մենք մամուլի ներկայացուցիչների միջոցով նաեւ եւ իրենց ուղեկցությամբ գործը Սամվել Բաբայանի փաստաբանի միջոցով մեր միջնորդությունը կներկայացնենք վճռաբեկ դատարանին։ Մենք միջնորդությունը արդեն ներկայացրել ենք, հնարավորինս սեղմ ժամկետում ակնկալում ենք վճռաբեկ դատարանի որոշումը։ Մենք այս ընթացքում ակտիվորեն կհետևենք, թե ինչ ուներում է ասել եւ այս միջնորդությունը եւ որոշումը, եւ հաջորդ հավաքի հետ կապված ձեզ արդեն սոցցանցերով եւ լրատվության այլ միջոցներով կտեղեկացնենք։ Այսօրվա համար բոլորիս մաղթում եմ, ուրեմն, հաջողություն, որպեսզի մենք մեր ակնկալիքները բավարարվեն եւ Սամվել Բաբայանի կալանքը փոխվի ազատությամբ։ Առայժմ այսքանը, շնորհակալություն, որ հավաքվել եք։ Ազատություն։